Ճանապարհային ոստիկանության 15 տեսուչ մեղադրվում է կաշառք ստանալու 17 անձել կաշառք տալու համար։ Հակակոռուպցիոն կոմիտեի տվյալով 2021-23 թվականներին ճանապարհային ոստիկանության 6 տեսուչի կաշառք ստանալու եւ 9 այլ անձանց կաշառք տալու եւ կաշառքի միջնորդության առնչությամբ 3 վարույթ ուղարկվել է դատարան։ Տեսուչները աչք են փակել արագությունը գերազանցած ոչ ստապ վիճակում մեքենան վարող վարորդների նկատմամբ։ Չեն զարգել վարորդին ոչ ստապ վիճակում տրանսպորտային միջոցը վարելու համար, այլ դրա փոխարեն կեղծ արձանագրություններ են կազմել, այլ ավելի նվազ վարչական խախտումներ, ճանապարհային երթևեկության խախտումների համար վարչական տուգանքի նշանակումով։ Այստեղ է, որ այդ է գալիս նոր անցագործության կատարում, պաշտոնական կեղծիքը, ինչի համար որ ճանապարհային ոստիկանության երկու տեսուչներին մեղադրանք է ներկայացվել կաշառք ստանալու անցանկի հետ համապատասխան։ Հակոբյանը ներկայացնում է կաշառքի գործով նախորդ տարեվերջին ու այս տարվա սկզբին տեղի ունեցած դեպքերը։ Բացահայտվել են ճանապարհային ոստիկանության 4 տեսուչի կողմից 2 տասնյակից ավելի վարորդներից նախնական համաձայնությամբ կաշառք պահանջելու եւ ստանալու դեպքեր։ Ըստ Հակոբյանի, տեսուչներ Արամ Սուքիասյանը, Մանուկ Հակոբյանը, Վիրապ Խաչատրյանը եւ Հայկ Գրիգորյանը կանգնեցրել են ճանապարհային երթևեկության կանոնները խախտած ավտոմեքենաներ, արձանագրություն չեն կազմել։ Ճանապարհային երթևեկության կանոնները խախտումը հանդիսացել են արագության գերազանցումը, որոնք չարձանագրելու համար վարորդներից պահանջել են 5-10,000 դրամի չափով կաշառքներ, որոշ դեպքում պահանջել եւ ստացել են բենզին ծառայողական մեքենան ռիսկավորելու համար։ Տեսուչներին մեղադրանք է ներկայացվել խմբով ապօրինիան գործության համար կաշառք ստանալու, պաշտոնական կեղծիք կատարելու համար։ 3 տեսուչ կալանավորվել է, 1-ի նկատմամբ կիրառվել է տնային կալանք։ Նյութերը հանձնվել են հսկող դատախազին դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Որտեղ գնացել է դատարան, մենք դեռ վարույթ ընդունելու մասին որոշումը չենք ստացել։ Դատարանը թող վարույթ ընդունի, դա այնպես էլ ես հրապարակեմ։ Հիմա առաջանալու նախաքննական գաղտնիքը ԱՄՆ-ի ուժի մեջ է։ Վարորդական իրավունքի վկայական տալու համար ճանապարհային ոստիկանության ավագ տեսուչի կաշառք ստանալու գործը ուղարկվել է դատարան։ 7 հանձի ներգրավմամբ գործով ճանապարհային ոստիկանության ավագ տեսուչ Էրնեստ Խաչատրյանը մեղադրվում է առանց տեսական գիտելիքի պատշաճ ստուգման վարորդական իրավունքի վկայական տրամադրելու համար։ Կաշառքի գումարի չափը ըստ վարույթով ձեռք բերված տեղեկությունների 200-ից 300 հազար դրամի սահմանում է։ Պաշտպանական կողմը ներկայացված մեղադրանքի փաստական կողմը ընդունել է, բայց համաձայն չէ իրավական որակմանը։ Երնես Խաչերյանին մեղադրանք է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քրեական օրսկիթի 311 հոդվածով ագնայդ աբոնի կորզողություններով կաշառ ստանալու, ինչը պաշտպանական կողմի խոյին համոզմամբ արդեն իսկ ագնայդ աբոնի կորզողությունները համապատասխանաբար որակվել է կաշառքի հանցակազմով։ Մինչդեռ նախաքննական մարմինը, բացի այդ, Երնես Խաչերյանին մեղսագրել նաև պաշտոնական կեղծիք և պաշտոնական լիազորությունների չարաշահ։ Այստեղ է սովորվում պաշտպանական կողմի անհամաձայնությունը։ Միայն նախորդ տարի կաշառքով վարորդական վկայական ստանալու փաստով քննված եւս 1 գործ է ուղարկվել դատարան, որը որպես մեղադրյալ ներգրավված է եղել մոտ 40 անձ։ Էդիկ Հակոբյանի խոսքով 2021-ի հոկտեմբերի 23-ից 2023-ի մայիսի 12-ը Հակակոռուպցիոն կոմիտեում քննված 49 քրեական վարույթից 2-ը վերաբերում է բարեկների կաշառք ստանալուն, 47-ը նրանց կաշառք տալուն։ Երկու գործերով մեղադրական եզրակացությամբ դատարան են ուղարկվել երկու բարեկի վերաբերյալ կաշառք ստանալու հատկանիշներով, 1 բարեկ կաշառքի միջնորդության հատկանիշներով եւ 1 բարեկին պաշտոնական կեղծիք կատարելու հատկանիշներով։ 49 գործով մեղադրանք է ներկայացվել 44 անձի։ Մայա Խաչատրյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։